այսենց ավելյալ վերելու եմ այսենց է գալը յոդո վերկերը չեն մշակում դա Այստեղ մի հատ կրուպնի պետք է տանք, երբ որ ինքը բացում է մահակը, երբ որ բերեց ինքը կողք հասցրեց ինքը։ Ինչ է եղել, Լևո բան չի ասել։ Մորթել է։ Հոպ։ Բայց ամեն ինչ հույսով եմ շատ լավ ստացվեց, դա հեռուստադիտողը կորոշի իհարկե։ Բոլորիդ առաջարկում եմ պատրաստ լինել Սարգիս Բազինյանի հետ ամեն ինչի։ Միշտ եղեք պատրաստ։ Եղիր պատրաստ Սարգիս Բազինյանի հետ։ Շաբաթ օրը Armenia TV-ի եթերում։